Варьереко, етеру мабей глхавор тогаркум надзасамар ашхатуме Оксана Шароян. Боржоми ховтум хардеги касетман ашхатанкнери маснакцуме наев паштпанчан ужери казмерам. Лепки варе мобилизацвел банаки нюта техника кана паховман раманатаручан ярасуммек миавур хату кеван хатакан шаржака мекенанер джирахавак мекенанер ев хершеч мекенанер. Хардеи ликвидацман ашхатанкнери миацелен наев аревелян раманатаручан арачим бригади зинвураканнера. Айстега наев паштпанчан нахарара. Օթերևույթի բաների կանխատեսմամբ շուտով Բորժոմի հովտում հնարավոր է անձրև տեղը։ Ըստ նրանց առաջիկա օրերին Վրաստանում ջերմաստիճանի բարձրությունը կպահպանվի։ Հնարավոր է, որ այն հասնի 40 աստիճան Ցելսիուսի։ Արևմտյան Վրաստանում սպասվում է ուժեղ քամի, օդի ջերմաստիճանը արևելքում և մայրաքաղաքում կբարձրանա մինչև 37 աստիճան։ Խորհրդարանի անդամներ Սոզար Սուբարին, Դիմիտրի Խունդաձեն և Միխեիլ Ղավելաշվիլին ու Գուրամ Մաճարաշվիլին արձագանքում են արդար ընտրություններ հասարակական կազմակերպության վերաբերյալ ԱՄՆ-ի դեսպանության հայտարարությանը։ Հասարակական կազմակերպության մեջ նշվում է, որ դեսպանությունը արդար ընտրություններ հասարակական կազմակերպությունը անվանել է ընտրությունների ամենահուսալի մոնիտորինգի կազմակերպություն։ Ըստ ժողովրդական իշխանության շարժման անդամների, ԱՄՆ-ի դեսպանությունը այլ ելք չունի, քանի որ արդար ընտրություններ կազմակերպությունը և մի քանի NGO-ների հետ ամիջականորեն ներգրավված է հեղափոխական սցենարի մեջ, որի իրականացումը համակարգում է դեսպանությունը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովում հանձնաժողովի անդամները լսել են 3 դիմորդի։ Թեկնածուները հանձնաժողովի անդամներին ներկայացրել են իրենց տեսլականներն ու փորձը։ Ընդհանուր առմամբ հանձնաժողովը դիմել 3 հանձ։ Խորհրդարանը ընտրական հանձնաժողովի անդամին ընտրելուց հետո ընտրողին կներկայացնի օրենսդիր մարմին։ Ազգային շարժման նախագահ Նիկամելյան հայտարարում է, որ իրավապահ կառույցներից կադրերի արտահոսք կա։ Նրա խոսքով իրավապահ կառույցներում աշխատող մարդկանց խնդրում են կատարել ապօրինի պատվերներ։ Այդ իսկ պատճառով էլ Մելյան ասում է, որ գործակալության աշխատակիցները գերադասում են լքել երկիրը և կամ այլ աշխատանք գտնել։ Պատերազմը Ուկրաինայում, օկուպացիոն ուժերը շարունակում են հրթիրակոծել ուկրաինական տարածքը։ Անցած գիշեր Դոնեցկի մարզում ռմբակոծել են 10 բնակավայր, զինված զոհվածների և վիրավորների մասին տեղեկություն է տարածվում։ Ուկրաինական տեղեկությունների համաձայն ակտիվորեն ռմբակոծվել է Խարկովի շրջանը, ոչնչացվել են քաղաքացիական ենթակառուցվածքներ կամ վիրավորնել խաղաղ բնակիչներ։ Ղրիմի մի քանի քաղաքներում պայթյունների ձայներ են լսվել Ռուսաստանի կողմից։ Ղրիմի հեղինակությանը պնդում է, որ Ուկրաինայի զինված ուժերը հարձակում են իրականացրել Բելբեկ ռազմաօդանավակայանի վրա։ Ուկրաինայի նախագահ Վոլոդիմիր Զելենսկին հայտարարում է, որ Մարիուպոլում ուկրաինացի գերիների դատարանը կլինի մի գիծ, որը հատելուց հետո Ռուսաստանի հետ այլևս բանակցություններ չեն լինի։ Այս մասին Ուկրաինայի նախագահը հայտարարել է պատերազմի 180-րդ օրվա կապակցությամբ իր տարածած տեսաուղերձում։ Նրա խոսքով ինքը խոսել է Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ և Մակրոնը տեղեկացված է Կիևի դիրքորոշման մասին։ Զելենսկու խոսքով այդ դիրքորոշման մասին տեղեկացված են նաև Թուրքիայի նախագահ և ՄԱԿ-ի ղեկավարությունը։ Կիևում ռուսական հրթիրային հարվածների սպառնալիքի պատճառով օգոստոսի 22-ից 25-ը զանգվածային միջոցառումները արգելվում են։ Համապատասխան հրամանագիրը հրապարակվել է Կիևի քաղաքային ռազմական վարչության ղեկավար Նիկոլայև Ժիրնովի կողմից։ Արգելվում է խաղաղ հանրահավաքների անցկացումը, բացի այդ Կիևի կառավարական թաղամասերում տեղակայված գերատեսչությունների աշխատակիցներին խորհուրդ է տրվում 22-ից 26 ընգած ամսաթվերին աշխատել հեռավար։ Ժնևում Ռուսաստանի մշտական ներկայացուցիչը հայտարարում է, որ Մոսկվան պատերազմի ավարտը դիվանագիտական բանակցությունների միջոցով չի տեսնում և ակնկալում է ձգձգվող հակամարտություն։ Ըստ նրա, ՄԱԿ-ը պետք է ավելի մեծ դեր խաղա հակամարտությունը դադարեցնելու գործում։
Օգոստոսի 22-ի Մոլդովայի Քիշինյով քաղաքում Վրաստանի հանրային հերարցակողի, Մոլդովայի հանրային հերարցակողի եւ Թբիլ քալակ պրոյեկտի առաջին դեմքը Երակոմ համագործակցության հուշագիրը ստորագրել։ Հուշագրի ստորագրման արարողությունը կայացել է Մոլդովայի հանրային հեռուստատեսությունում։ Միջոցառմանը ներկայ է Մոլդովայի խորհրդարանի մշակույթի, կրթության, հետազոտությունների, երիտասարդության, սպորտի եւ լրատվամիջոցների հանձնաժողովների փոխնախագահ եւ Մոլդովայի Վրաստանի դեսպանը։ Գյուղատնտեսության նախարարության սննդի ազգային գործակալության բույսերի պաշտպանության դեպորտամենտի ղեկավարը խոսում է արևմտյան Վրաստանում ասիական բզեզների, իսկ արևելյան Վրաստանում մորեխների բացասական հետևանքների մասին։ Նիկոլոս Մեսխիի խոսքով ասիական բզեզը հիմնականում տարածված է արևմտյան Վրաստանում եւ վնասում է պնդուկը, խնձորը, եգիպտացորենը, դեղծը եւ այլ բույսեր։ Մեսխիի խոսքով այս փուլում 125,000 հեկտար հող վերամշակվել է հակաբզեզային նյութով։ Ինչ վերաբերում է մորեխին, ապա այն հիմնականում տարածված է կախեթիում, շիդաքարթլիում, քվեմոքարթլիում, սամցխեջավախեթիում, ծխեթայում եւ Թբիլիսիի ծայրամասերում։ Հակամորեխային նյութով վերամշակվել է 93,000 հեկտար հողատարածք։ Գործակալություն այս գործընթացը սկսել է 2017 թվականից ի վեր։ Այսօրվա համար այսքանն էր, իսկ մենք կհանդիպենք վաղը, տեսություն։